ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի թոնդրագիր Լեռնածքից հյունափուկը արգելափակել է երթևեկությունը։ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում մեջ կհանդիպի Անգելա Մերկելին հետ։ Ջավախքինի նոց մինթա Օրլովկա ճանապարհը կվերականգնվի։ Իրանի զինված ուժերը հայտարարել են, որ Իրաքի ամերիկյան ռազմախարիսխին լուրջ վնասներ հասցուցել են։ Հայկական մարդասիրական խումբը մեկ տարվա ընթացքին Սուրյո մեջ ականազերծերը 126,000 քառակուսի մետր տարածք։ Դավուշի փոլոր դպրոցներում մեջ կգործեն արմատ լաբորատորիաներ։ Այսօր Սուրբ Սարգիսի դոնն է։ Արևմտյան Հայաստանի Աղրի և Վաննա անկներուն իրար գաբող կարևորագույն դարանցիկ ճանապարհը համարվող թոնդրագիր Լեռնածքի արած հյունափուկի պատճառով ձանր փեռնադար փոխադրամիջոցները մնացել են ճանապարհին։ Դեղվին վրա արգա է նաև սառցակալում։ Ջանշինի թումբերը լծվեր են ցյունամաքրման և աղացանման գործընթացին, ճանապարհը թերփակ է։ Փեռնադարներու վարորդները ուժեղ փուկին հետևանքով 5 ժամեն ավելի կգտնվին անելանելի վիճակի մեջ։ Գերմանիա կանցլեր Անգելա Մերկելը փետրվարի 13-ին Բերլինի մեջ կընդունի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այսօր մասին գսվի գերմանական կառավարության պաշտոնական գայքեջին տեղադրված հաղորդակցության մեջ։ Ըստ պաշտոնական Բերլինի հանդիպան ընթացքին Գերմանիա և Հայաստանի կառավարությունների ղեկավարները կքննարկեն երկկողմ հարաբերությունները՝ դնդեսական քաղաքականության, ինչպես նաև արդակին քաղաքականության ու անվտանգության վերաբերող հարցեր։ Անգելա Մերկելը 2018 թվականի օգոստոսին պատմական այց կատարել է Հայաստան, թարնալով Հայաստանի այցելած Գերմանիա առաջին կանցլերը։ Փետրվարի 7-ին գայացել են նոց մինթա Օրլովկա 7 կիլոմետր 498 մետր երկարությամբ ճանապարհահատվածի վերականգնման էլեկտրոնային մրցույթը։ Կվերականգնվի միջազգային նշանակության ախալցխանի նոց մինթա Մայրուղիի 91-98 կիլոմետր հատվածը։ Մրցույթը հայտարարվել էր Վրաստանի ճանապարհներու վարչության ենթակառուցվածքներու և զարգացման նախարարության կողմէ։ Նախնական գումարը կազմել է 4,722,354 լարի։ Մրցույթը հաղթել է Արալի ընկերությունը 4,627,900 լարիով։ Մրցույթին համաձայն կվերականգնվի նոց մինթային մինչև Օրլովկա Քյուղ դանող 7 կիլոմետր 498 մետր երկարությամբ ճանապարհահատվածը։ Ճանապարհը շինարարական աշխատանքներ իրականացնող ընկերությունը բարտավոր է 11 ամսվա ընթացքին ավարտելու շինարարական աշխատանքները։ Ասֆալտաբաց ճանապարհը կունենա 2 տարի երաշխիքային ժամկետ։ Ամերիկա Միացյալ Նահանգները ստիպած պիտի խոստովանելու, որ լուրջ կորուստներ գրել է Իրաքի այն Ալ-Ասադ ռազմախարիսխին ուղղությամբ արձակված հրթիրային հարվածներն, ուր տեղակայված են ամերիկացի զինյալները։ Այսօր մասին հայտարարել է Իրանի զինված ուժերու ներկայացուցիչ Աբուլ Ֆազլ Շեկարչին, այսօր մասին կհայտնի Թերտոտ AM-ը։ Իրաքի վարչապետը տեղեկացված էր մեր գործողությունների մասին, քանի որ մենք բռնակալներ չենք։ Ամերիկյան կողմը տեղեկացված չէր, անոնք պատրաստ էին և գիտեին, թե ինչ կսպասվի իրենց։ Մենք լուրջ հարված հասցուցերենք։ Ամերիկա Միացյալ Նահանգները ստիպված պիտի խոստովանելու իր կորուստներու մասին, անչի գրնար տեղեկատվությունը երկար ժամանակ թաքցնել, ասել է Շեկարչին։ Հայկական մարդասիրական խումբը արդեն 1 տարի է վեր Սուրյո մեջ իր առաքելությունը կիրականացնել և 2019 թվականի փետրվար 8-ին մինչև 2020 թվականի փետրվարի 8-ը ականասերծողները մաքրել են 126,000 քառակուսի մետր տարածք։ Արմեն Պրեսի հաղորդմամբ մարդասիրական ականազերծման և փորձագիտական կենտրոնը կտեղեկացնե, որ հանցնման վկայականին համաձայն Ալ-Հուսեյնա բնակավայրի նշված դարասները անվտանգ են և բիդանի են հետականնպատակային օգտագործման համար։ Մարդասիրական խումբի բժիշկները մեկ տարվա ընթացքին աջակցություն ցուցաբերել են 10,114 հիվանդի, կատարվել է 1,354 լաբորատոր հետազոտություն։ Դավուշի մարզի փոլոր դպրոցներում մեջ ներդրվել են արմատ ինժեներական լաբորատորիաներ։ Արմեն Պրեսի հաղորդման բասոր մասին հրավիրված ասուլիսին հայտնեց Դավուշի մարզաբեթ Հայկ Չոպանյանը։ Սա կնշանակե, որ քյուղի յուրաքանչյուր երեխա հնարավորություն ունի սորվելու և ստանալու աշխարհի ամենահառաջաթեմ մասնակիտությունը, և մեր երեխաները ներգրավված են անոր 2014-ին։ Սիրո Պարեխոս Սուրբ Սարգիս Սորավարի անոր Մարտիրոս որդի և 14 զինվորներու դոնը, որն այս տարի կնշվի փետրվարի 8-ին, մեծ ժողովրդականությունը գվայել է։ Դոնին արդի փետրվարի 8-ին երդասարդներու օրնության կարգ կկատարվի բոլոր եկեղեցիներեն ներս։ Մայրաքաղաքի շարքմը վայրերուն կգազմագերվին դոնական միջոցառումներ, ցուցահանդես մրցույթներ, ինչպես նաև զինվորներու օրնության կարգ առաջնորդարանից Սուրբ Սարգիս եկեղեցվույն մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սուրբ Սարգիս աղոթ երգ։ Սուրբ Սարգիս առատարի, մեզի ունեմ չշմեքյարի, դրվար ունեմ բախտի անի, դուն է դուն։
Դեսարովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։